Ղազյան, դուք կարծեմ Անդրանիկ Քոչարյանի եւ Արման Բաբաջանյանը օրենսդրական նախաձեռնություն եք ներկայացրել, դա ինչով է տարբերվելու, ինչպես գիտեք, դադարեց գործել այդ 27 տարին տարուց հետո այդ ծրագիրը եւ ձեր նախագծի տարբերությունը որն է լինելու էականորեն։ Ինչպես գիտեք, արդեն տևական ժամանակ է, ինչ սահմանված կարգի խախտմամբ պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների մասին օրենքը չի գործում եւ գործող օրենսդրության համաձայն մեր բոլոր քաղաքացիները, որոնք գտնվում են արտերկրում եւ քրեական հետախուզման մեջ են հայտնվել բանակում չծառայելու հետևանքով, համաձայն գործող օրենսդրության կա միայն մեկ սցենար ենթարկվել պատասխանատվության եւ հայտնվել բանտում։ Սա էր, որ մեզ ստիպեց գտնել նոր լուծումներ, նոր տարբերակներ, առաջարկելու մեր հայրենակիցներին, որոնք ինչ-ինչ պատճառներով ժամանակի ընթացքում ընտանիքի արտագաղթելու հետևանքով եւ այլն հայտնվել են փաստորեն Սփյուռքում եւ նրանց 27 տարին լրացած, որովհետեւ մենք խոսում ենք անշուշտ բնականաբար հարյուրավոր, եթե ոչ ավելի դիմումներ եղել են 1.5 տարիների ընթացքում առաջարկով, որ պատգամավորները գտնեն լուծում, որովհետեւ կրկնում եմ արդեն 19-ի մարտից չկա օրենսդրություն, որը կկարգավորի սույն խնդիրը։ Հետևաբար մենք շուրջ 1 տարի առաջ հայտարարությամբ հանդես եկանք, որ նոր լուծում ենք գտնելու, որը լինելու է ինստիտուցիոնալ, այսինքն եթե կհիշեք շուրջ 10 տարի ամեն անգամ, ամեն տարի այդ վերոնշյալ օրենքը երկարաձգվում էր պարլամենտի կողմից, մենք եկանք նոր լուծումներով։ Մեր նպատակը հետևյալն է, որ մենք պետք է օգտագործենք հնարավորինս այն ռեսուրսը, որ ունենք Սփյուռքում, հնարավորություն առաջարկելով նրանց մի քանի տարբերակ առաջինը այն քաղաքացիները, որոնց 27 տարին լրացել է, հնարավոր եթե իհարկե օրենքը ընդունվի, խորհրդարանի կողմից, կկարողանան հետ վերադառնալ Հայաստան, վճարել 2 տարվա պայմանագրային զինծառայողի աշխատավարձ գումարած հավելավճարներ, որը կազմելու է մեր նախնական հաշվարկներով 5-ից 5.5 միլիոն ՀՀ դրամ, որովհետև նրանց բացակայության պայմաններում փաստորեն առաջնագծում, որ իրենք պիտի կանգնած լինեին, որևէ անձ պետք է կանգնի եւ պաշտպանի հայրենիքի սահմանները։ Եվ ըստ էության այստեղ ոչ թե հիմքում դրված է ֆինանսական բաղադրիչը, այլ պատասխանատվությունը, որ նրանք ունեն պետության առջև։ Հետևաբար սահմանվել է այն ուրեմն դրույթը, որը չի ենթադրում ֆիքսած գումար, այլ 2 տարվա դա կախված կլինի հետագայում նաև աշխատավարձի բարձրացումով այն թիվը կավելանա։ Այս պահին շուրջ 5-ից 5.5 միլիոն դրամի մասին է խոսքը։ Բայց եթե իրենք կհամապատասխանեն այն չափանիշներին, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրենց առջև կդրեն, նկատի ունեմ առողջական իմաստով, եւ ցանկություն կհայտնեն ներգրավել զինված ուժերում առաջիկա 3 տարիների ընթացքում, զինծառայության անցնելու պարագայում հետ կստանան այդ գումարը։ Եվ երրորդ տարբերակը բնականաբար կրկին մնալն է համայնքներում, բայց մենք փոխել ենք եւ ծանրացնող ուրեմն դրույթը փոփոխել ենք, ծանր հանցագործություն է համարվելու այսուհետ եւ ինչը նշանակում է, որ վաղեմության ժամկետները, որ օրինակ գործող օրենսդրությամբ 37 տարին լրանալուն պես գործը, քրեական գործը կարճվում էր, ըստ էության կգործի 20-ամյա ժամկետ, այսինքն մինչև ներողություն եմ խնդրում, մինչև 47։ Սա բնականաբար ազդելու է իրենց որոշումների վրա հետագայում եւ այսօր էլ մարդիկ, ովքեր կփորձեն այսօր խուսափել զինծառայությունից, կհասկանան, որ արդեն այլևս մինչև 47 տարեկանը փաստորեն իրենց վրա տարածվելու է այս օրենքը։ Կրկնում եմ, մի կողմից պետությունը, այսինքն մենք խորհրդարանականներս ուզում ենք հնարավորություն ստեղծել մեր հայրենակիցների համար, տալ շանս կրկին վերադառնալու եւ մասնակցելու պետականաշինությանը, մասնակցելու տարբեր ոլորտներում զարգացմանը, բայց մյուս կողմից մենք պիտի հասկանանք, որ չենք կարող այնպիսի լուծումներ առաջարկել, որով փաստորեն այսօր կխթանենք նույն արտագաղթին։ Հետևաբար մի կողմից առաջարկում ենք լուծումներ,
Մյուս կողմից խստացնում ենք այդ դրույթները եւ սահմանափակումները, որպեսզի հետագայում չխթանենք, այսպես ասած, նոր արտագաղթ։ Կառավարության կարծիքը կարծեն, կների կառավարության կարծիքը կարծեն եւ հաշվարկներ կա թե մոտավորապես որքան մարդու է վերաբերելու, որքան է նման այդ տարիքի որ դեռ չեն օգտվել նախորդին։ Ոչ, կառավարության դիրքորոշումը հայտնի չէ, որովհետեւ շուրջ 1 շաբաթ առաջ, օրեր առաջ ենք մենք շրջանառել նախագիծը, առաջիկա 2 ամիսների ընթացքում գիտեք ըստ ընթացակարգերի մենք սպասում ենք, որ նախարարությունը եւ կառավարությունը Պաշտպանության նախարարության հետ բնականաբար աշխատել ենք, բայց մեկ բան է, որ համաձայնեցնում ենք տարատեսակ դրույթներ, սա այն նախագիծը չէ, որ մենք 3 падգամավորներով միանձնյա պիտի առաջնորդենք, բայց եւ այնպես, որպես այդպիսին պաշտոնական դիրքորոշումը պաշտպանության նախարարության վստահ չեմ, որ կլինի դրական։ Այդ դեպքում որքանով է նպատակահարմար կանոն Հայրապետյան, եթե Ես առաջարկում եմ մենք սպասենք դիրքորոշմանը։ Բացի այդ, նաև խորհրդանում մենք ունենանք բազմաթիվ քննարկումներ, որի արդյունքում կկայացի վերջնական որոշում։ Որքան մարդու վրա է ազդելու չասացի։ Որովհետև Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը ամենայն հավանականությամբ որտեղ որ կա նույնիսկ գումարային որևէ լուծում, բնական է որ պետք է ունենա իր հստակ դիրքորոշումը։ Սա նորմալ է, ամեն դեպքում մեզ համար սպասելի է այդ սցենարը։ Բոլոր դեպքերում մեր խնդիրը հարցին նայել համակողմանի, այսինքն մի կողմից անշուշտ մենք հասկանում ենք, որ պաշտպանության նախարարությունը ունի իր հստակ դիրքորոշումը, բոլորը պետք է ծառայեն զինված ուժերում, բայց մյուս կողմից փաստացի մենք մի քանի հազար քաղաքացիներ ունենք, որոնք նման խնդրի առջև կանգնած են, մարդիկ 35-33 տարեկան ամուսնացած երեխաներ ունեն եւ գտնվում են քրեական հետախուզման մեջ։ Ինչը նշանակում է, ես հստակ պատասխանելու եմ բոլորի հարցերին, խնդրում եմ թույլ տալ միտքս ավարտել, որովհետեւ իսկապես կարող է տարատեսակ ձևով մանիպուլացվել է նախագիծը։ Թույլ տվեք ավարտեմ միտքս, վստահեցնում եմ ձեզ նախագծի վերաբերյալ բոլոր հարցերին կպատասխանենք։ Եվ մյուս կողմից էլ խնդիր կա, որ պիտի լուծի պետությունը։ Եվ կա ինչ որ առումով մեզնից ակնկալիք։ Սա դիսկուրսը մենք բերել ենք օրակարգ, կլսենք կառավարության դիրքորոշումը, նաև խորհրդանում մենք քննարկումներ կունենանք, վերջում կկայացնենք որոշում։ Բայց եթե Հայաստանից ֆինանսել են, բայց ասել Հայաստանի Հանրապետության Եթե հաշվառված են, ապա իրենց վերաբերում է։ Խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության այն հայրենակիցներին, որոնք եղել են հաշվառված եւ հայտարարված է քրեական հետապնդում։ Մի քիչ կամերային կնայեք, պարոն Հայրապետյան, կամերային էլի։ Անշուշտ, տեսեք, ես ուզում եմ, որպեսզի մենք հստակ արձանագրենք մի փաստ, որ զորակոչային տարիքը չի փոփոխվել, խոսքը բացառապես մեր նախագծի մասին եմ ես խոսում։ Ես չգիտեմ այլ նախագծեր կան, չգիտեմ, տարատեսակ մեկնաբանությունների տեղիք որովհետև տվել է, ես սոցցանցերում հետևում եմ այդ քննարկումներին, խոսքը վերաբերում է բացառապես 27 տարին լրացած մեր քաղաքացիներին։ Պնդում եմ, որ այլ, սա հստակ ուզում եմ արձանագրենք, որ որևէ այլ մեկնաբանություններ չլինեն գոնե թե իմ, պարոն Բաբաջյանի եւ պարոն Քոչարյանի նախագծի վերաբերյալ։ Բայց ձեր գործընկեր, ձեր գործընկեր Հայկ Սարգսյանը նմանատիպ նախագիծ էր ներկայացրել։ Հիմա որոշ ժամանակ առաջ, ամիսներ առաջ բավական քննարկումներ երբ կլինի Հայկ Սարգսյանի նախագիծը օրակարգում եւ շրջանառվի, այդ ժամանակ ես կտամ մեկնաբանություն։ Այս պահին հարկ չեմ համարում խոսել այն նախագծի մասին, որը դեռևս այս պահին օրակարգում չկա։ Ես լիազորված եմ խոսելու բացառապես այն նախագծի մասին, որը որ ինքս եմ ներկայացրել, որի վրա մենք մեր գործընկերների հետ միասին ամիսներ շարունակ աշխատել ենք։ Ամիսներ շարունակ։ Արսեն Ջուլֆալակյանը այն լրագրողն էր ուզում հարցնել։ Արսեն Ջուլֆալակյանը ինչ կապ ունի մեր օրենքի նախագծի հետ։ Մանդատը վայր է։ Արսեն Ջուլֆալակյանը օրենքի համահեղինակ չի, ես առաջարկում եմ շարունակել։ Դուք հարց ունեիք։ Լավ էր։ Հիմա, հա։ Ես կուզեի նա դստակես քաղաքացիական ժամկետը տարիքային շրջաններում ասեք ինչ եք բարձրացրել, որ դա էլ մյուս կողմը։ Այո, եթե այսօր 37 տարին դրանանում պես
քրեական գործը կարճուի վավերության շանքերի հիման վրա, ապա օրենքը ընդունվելու դեպքում մինչև 47 տարեկանը ամենայն համանականությամբ եթե այդ դեպքը չփոխվի, բայց մենք պնդելու ենք, որ օրենքը համարի ծանր հանցագործություն Հայաստանի Հանրապետության զինված ուժերում պարտադիր զինվորական ծառայությունից խուսափելը, շեմը բարձրացնում ենք, այո։ Իսկ պարոն Հայրապետյան, դուք այդուհանդերձ չեք կարծում, որ նախարարության այդ մոտեցումը, որը դրա մեջ կան այդ ռիսկերը իսկապես Անշուշտ համաձայն եմ, բայց հարգելիս դրանով է պայմանավորված մեր դիրքորոշումը առ այն, որ ասում ենք, սպասենք պաշտոնական դիրքորոշմանը կառավարության, հատկապես լիազոր մարմնի տվյալ դեպքում պաշտպանության նախարարության, հետո կլսենք նաև խորհրդարանականներին, կունենանք համակողմանի քննարկումներ, որի արդյունքում կկայացվի որոշում։ Սա դիսկուրս է։ Ոչ, ես որպես կանոն մի բնավորության գիծ ունեմ, որպես կանոն աշխատում եմ ոչինչ չբացառեմ։ Սա եւս բացառություն չէ, բայց ես կարծում եմ, որ մենք լավագույն լուծումները գտել ենք։ Արդարացի լուծում, Ձեր հակառակորդների սկանդալային ստացվի։ Անհետաքրքիր է, չէ՞ ստա։ Հավի քիչ բացաներ ասեք։ Եթե Ասում Փալակյանի մանդատը վայր դնելու որոշումը Նախագծի հետ մի բան ասեմ, նախագծի հետ կապված այլ հարցեր չկան, Շատերն ասում եմ կանդրադառնանք, Կարող է ուղղակի նախագծի հետ կապված նախագծի հետ կապված քննարկումները շատ էին, հատկապես նշում էին, որ նախագիծը խնդրահարույց է, քանի որ այն կարող է համարվել այլընտրանքային կաշառք բանակից ազատվելու։ Այն պալասատի մայքո օպերատիվները քննարկումները համացանցային քննարկումներում այն։ Ինչ իմաստ, ես չեմ ընկալում, այսինքն ինչ առումով է։ Այլն դա չի կարող համարվել այլընտրանքային կաշառք բանակից ազատվելու։ Տեսեք, եթե չլինի սույն օրենքը, լրագրողը։ եթե չլինի սույն օրենքը, այդ մարդիկ շարունակելու են մնալ քրեական հետապնդման մեջ եւ կամ բացառապես մեկ սցենար ըստ գործող օրենսդրության։ Կրկնում եմ, հայտնվել բանտում։ Պարզ եմ, չարտահայտում, այսինքն կա կոնկրետ մեկ սցենար։ Հետևաբար մենք առաջարկում ենք մեր հայրենակիցներին տալ հնարավորություն, երկրորդ հնարավորությունը։ Սա է ամբողջ դիսկուրսը։ Սա է ամբողջ դիսկուրսը եւ ես կարծում եմ, որ բացառապես շատ լուրջ թեմայից ենք խոսում, որը ունի բազմաթիվ ներկություններ, առաջարկում եմ հումորներ չանել նախագծի հետ կապված, որովհետեւ կան տարընկալումներ ու թուրըմբռնումներ, Արուսիկ ջան, ես առաջարկում եմ թեման ավարտենք, հետո այլ թեմաների հետ կապված հումորներ կան։ Ձեր աշխատասենյակում նկարել Հայրապետյան, դուք հրապարակային ականատես եղել եք տարաձայնության Արայիկ Հարությունյանի եւ Արսեն Ջոֆաղակյանի միջեւ Ոչ, հրապարակային ոչ։ Իսկ փոխնախարար ներեցեք, փոխնախարար Թամրազյանի հետ եղել եք թե ոչ հանդիպել։ Ես կարծում եմ ավելին քան պարոն Ջուլֆալակյանը եւ իմ ֆրակցիայի ղեկավար Լիլիթ Մագունցը, որ ասել են, ես ավելացնելու բան չեմ կարող։ Հարցն այն է, որ Լիլիթ Մագունցը ոչինչ չի ասել։ Ստեցում պարոն Հայրապետյան։ Թեմայի մասին կա հակադրություն հանձնաժողովի Ձեր հանձնաժողովի անդամներից մեկը ասում է, որ կար նախարարության միջև։ Այո, կա ուրեմն բազմաթիվ քննարկումներ, բազմաթիվ խնդիրներ, որոնց շուրջ մենք ունենում ենք զրույցներ գործադիրի մեր ընկերների հետ, եւ մեր վեճը բացառապես գաղափարական է։ Բացառապես, այսինքն այս իմաստով կարծում եմ, որ մեր հայրենակիցների տասնամյակներ շարունակ ունեցած երազանքները ի կատար են անցել։ Դա առողջ աշխատանք, առողջ համագործակցություն պարլամենտի եւ կառավարության միջեւ։ Համագործակցության հետագայում մանդատը վայր է դրել։ Ես ասում եմ, որ պարոն Ջուլֆալակյանը հանդես է եկել հայտարարությամբ։ Ես ինձ իրավունք չեմ վերապահի այս պահին ասել ավելին, քան որ պարոն Ջուլֆալակյանը հայտարարել է։ Բոլոր դեպքերում ինքս հույս ունեմ, որ այդ որոշումը կփոխվի։ Իմ կարծիքով իմ գործընկեր Արսեն Ջուլֆալակյանի հեռացումը օրենսդիր գործունեությունից վնասում է թե ոլորտին, թե մեր հանձնաժողովին։ Արսեն Ջուլֆալակյանը եղել ու մնում է ոլորտի լավագույններից մեկը, փայլուն պատգամավոր, որ 1.5 տարիների ընթացքում ապացուցել է, եւ ես կարծում եմ, որ ամեն դեպքում որևէ մեկը չի շահելու, եթե պարոն Ջուլֆալակյանը դնի իր մանդատը։
բայց հույս ունեմ նաև ինքս, որ խնդիրները կկարգավորվեն եւ ինքը կփոխի իր որոշումը ամեն դեպքում։ Դուք խոսել եք իր հետ։ Այո, իհարկե։ Այո։ Նպատակ ունի, այսինքն Ես որոշում։ իրեն հորդորել եմ բնականաբար, որպեսզի վերանա իր որոշումը։ Կրկնում եմ, սա որևէ մեկի շահերից չի բխում, ես տխրել եմ այդ կապակցությամբ, կարծում եմ շատ-շատերը եւս ամեն դեպքում այս պահին ավելին ասել պատճառների մասին ես ինքս չեմ կարող, պարոն Ջուլֆալակյանը եթե ավելին կցանկանա խոսել, կարծում եմ ինքը ձեզ հետ կապի դուրս կգա։ Հանդիպում կազմակերպեք, որպեսզի կարողանա խոսել ինչպես Թամրազյանը, Սմբալգոյանը եկան զրուցեցին։ Այո, ամեն ինչ հնարավոր է։ Պարոն Հայրապետյան, դուք անձամբ ինչպես եք վերաբերում Մարիա Փարաջանյանի գործունեությանը, որովհետև վերջին շրջանում սկսվեց ֆորում զարգացումներ են, բոլոր գրեթե բոլոր Լուսավորը վաղը պահանջել է հրաժարական են պահանջում։ Դե օրինակ հիմնական քննադատներից մեր գործընկերներից մեկը խոսել էր, որին ես ուղիղ ելցելով կրթական բարեփոխումների շուրջ բանավիճելու առաջարկ էի արել եւ ոչ միայն Գագիկ Ծառուկյանին, նաեւ Բարգավաճ Հայաստան խմբակցության մյուս падգամավորներին բացառությամբ 1-2-ի, բայց դեռևս չկա արձագանք։ Մենք պատրաստ ենք խոսել։ Քանիցս ասել եմ ինքս, որ կրթական բարեփոխումները երբեք որևէ երկրում աշխարհի որևէ ծայրում հեշտությամբ չի տրվել։ Բնական է, որ այո, լինում է աղմուկ, բայց շատ կարևոր է, որ մենք խոսենք բովանդակության եւ ասելիքը հստակ վերաբերի բացառապես բովանդակությանը։ Շատ եւ շատ ուժեր կարծում եմ փորձում են օգտվել այս իրավիճակից, որ մեր քաղաքական թիմը գնում է դժվարին ճանապարհով, այն է ռեֆորմներ եւ թիրախավորել են գործընկերոջս եւ մոռացել են, որ մենք պետք է խոսենք բովանդակության շուրջ։ Արայիկ Հարությունյանը ունի իմ եւ մեր հանձնաժողովի բնականաբար մեր ֆրակցիայի լիակատար աջակցությունը խորհրդարանից այս իմաստով եւ ես կրկնում եմ, որ մենք մեր մասով առավելագույնը անելու ենք, որպեսզի առողջ քննադատությունը առավելապես լսելի լինի կառավարության համար, մենք այն խողովակներից մեկն ենք, որ այդ ասելիքը հասցնում ենք մշտապես տեղ եւ բնականաբար բոլոր մեխանիզմները մենք ինքներս գործի ենք դնում, որպեսզի ստեղծենք դիսկուրս։ Ամենածանր, ամենացավոտ, ամենադժվար խնդիրների շուրջ մենք մշտապես խոսում ենք։ Ես արդեն իսկ տվեցի այդ մեկնաբանը։ Ինչ ահազանգ է, արդեն երկրորդ պաշտոնյան է հայտարարում, ԿԶՄՍ-ի հետ ունեցած խնդիրների պատճառով մանդատը կամ պաշտոնից հրաժարվելու մասին։ Ես հստակ արդեն իսկ անդրադարձ այդ հարցին ավելին ինչ դուք ակնկալում եք ինձնից լսել, չեմ կարող ձեզ տալ։ Այսինքն այդ լիակատար աջակցությունն է փաստորեն հիմք հանդիսացել, որ Ջուլֆալակյանը հասկացել է չի կարող հետագա իր պայքարը մղել սպորտի ոլորտը զարգացնելու համար։ Ավելին ասել չեմ կարող։ Պարոն Հայրապետյան, մեկը պետք է տնօրեն, անդրիգի կարծեմ հանձնաժողովի անձնակազմի հետ։ Ինչ ակնկալում, ինչ ընդդիմություններ տեղի ունեն։ Թափանցիկ, արդար եւ ազատ։ Առավել քան Մրցակցային շատ է խոսվել։ Հույս ունենք, որ լավ տեխնացուներ կառաջադրվեն, պրոֆեսիոնալներ, կոմպետենտ մարդիկ մեծ փորձով եւ կլինի իսկապես լուրջ մրցակցություն, որի արդյունքում կընտրվի լավագույնը։ Ինչ վերաբերում է ծանոթ բարեկամի, տեսնենք, ժամանակը ցույց կտա, դուք ինքներդ էլ կհամոզվեք, որ մեր ուրեմն մոտիվացիան մղումները բացառապես հանրայինում ունենալ պրոֆեսիոնալ կառավարիչ։ Որակական փոփոխություն այնտեղ ակնկալում եք։ Օրինակ, եթե ասեմ ոչ, ինչ կասեմ։ Օրինակ, որ հիմնականում որ մասը։ Այո, ակնկալում ենք լուրջ որակական փոփոխություններ։ Պարոն Հայրապետյան, շրջանառվում է Հովհաննես Մուրադյանը։ Առանց մեկնաբանության։ Ժամանակի ընթացքում ինքներս կիմանանք, թե ինչ հայտեր ունենք, հետո նոր կտամ մեկնաբանություն։ Շնորհակալ եմ ձեզ։